մասցու ժողովուրդ, ես այսօր գտնվում եմ իմ լաբորատորիայում, արդեն ինչ 4 ամիս է, որ ստեղ չէի, Ֆրանսիայում չէի, ու այսօր պարկաստով այս քանի օր ինչ եկել եմ ստեղ, զբաղվում եմ իմ գործերով, պարկաստով ես իմ լաբորատորիան այս բոլորի ցույց կտամ, տեսնեք. Սենց մի խոսքով տեսակ, սենց ժողովուրդ ջան, հիմա այսօր մի հատ ուժեղ պրոյեկտի վրա եմ աշխատում, չեք պատկերացնեք, գիտեք, այո, ես աշխատում եմ, շատ եմ սիրում, դա իմ համար ավելի քան կարելի ասել զբաղմունք է, որտեղ իմ սրտում մեծ ուրախություն է, որ ամեն անգամ մտնում եմ իմ լաբորատորիա, այստեղ ես աշխատում եմ յուղերի վրա, հոտերի հետ, տարբեր տեսակ հոտեր եմ ուսումնասիրում, նաև աշխատում եմ պարֆյումի վրա, տարբեր տեսակ նորից պարֆյումներ ենք ստեղծում հոտեր, ու սրանից մի 6 ամիս առաջ մտածեցի, դե ունի կա օծման յուղ, բոլորս գիտենք, որ կա օծման յուղ, ու ես ասացի, ինչու, եթե կա օծման յուղ, ինչի չեն կարանենք օծման պարֆյում, օծման դուխի, դա հնարավոր է, որովհետև բանը նույն ինգրեդիենտներն են, այո, ես սարքել եմ, կա պատրաստել եմ, ունենք իմենը պարֆյում, բայց յուղի հիմքով, նաև հիմա աշխատում եմ սարքել օծման յուղ, բայց սպիրտի հիմքով, մի խոսքով լավ է ստացվում, ես արդեն 6 ամիս առաջ որստեղ էի, սկսեցի աշխատել ու թողեցի, ու կիսատ էր, հետո արդեն վերադարձաստեղ ես քանի օր արդեն իմ լաբորատորիայից դուրս չեմ գալի, ու այսօր կարելի ասել ստացել եմ օծման պարֆյում, օծման դուխի, շատ ուժեղ հոտ ունի, չեք պատկերացնում, շատ ուժեղ հոտ ունի, ու բարերով դա անհնար է փոխանցել, որովհետև մենք օգտագործում ենք ամենաբարձրակարգ ինգրեդիենտները, չկա ոչ մի բնավ, չկա ոչ մի խիմիա, ժողովուրդ ջան, չկա, ընդհանրապես խիմիա չկա, մեր յուղերի մեջ, որ մենք օգտագործում ենք օծման յուղերի մեջ, չկա ընդհանրապես խիմիա, մենք օգտագործում ենք իմենը այն յուղերը, որ Բիբլիայում գրած է, այո, դրանց գտնելը, դրանց հայթայթելը շատ դժվար է, որտեղ դրանք արժեն շատ մեծ գին, դրա համար այսօր շատ ցավալի է, այսօր մարդիկ մտածում են յուղը սի կոպեկները, բայց տենց չի, եթե նայում ես աստվածաշնչում, յուղը շատ թանկ է եղել, յուղը հիշում եք են պատմությունը, որ Մարիամը Հիսուսի ոտքերին լցրեց մաքուր նարդի յուղ, դուք չեք պատկերացնում ինքը ինչ թունդ հոտ ունի, այստեղ ես ցույց կտամ, տեսեք, այստեղ այն երկրորդը ինքը նարդա, նարդի հիմն վրա է, նարդ ու ալիվկվայ մասլա, տոյստ ձթենու յուղ, ունդեղ ուրիշ ինգրեդիենտներ էլ կա, այդա դուք չեք պատկերացնում, ինքը ինքան թունդ է, բայց Մարիամը ինքը օգտագործեց այն յուղը, որ մաքուր նարդա, ունեմ մաքուր նարդել ունեմ, դա դրա հոտը, եթե մի կաթիլ ընգնի ձեռքիդ վրա, օրերով հոտը չի անցնիր, ոչ չեմ ասում, եթե շորի վրա անկավ, ու այո, ոչ բոլորն են զբաղվում այսպիսի յուղերով, այո, հիմա կոմերցիալ յուղեր են սարքում դեր պարֆյումների համար, բայց կան կամպանիաները, որ զբաղվում են, ու նրանք շատ թանկ է, չեք պատկերացնում, հազարավոր եվրո դրանց լիտրը, յուղ կա պատկերացնենք իրա մի լիտր արժի 24,000 եվրո, որ պատրաստ են, մի խոսքով ինչ եմ ուզում ասել, պարկաստում վերցեցի ու սկսեցի զբաղվել, որ սարքենք պարֆյում օծման յուղ, ու շատ լավ ստացվեց, հիմա նոր վերջացրել եմ, ուզում եմ տեսնենք ինչ հոտա ինքը դառնում, եթե որ փչենք, ժողովուրդ ջան, եթե պատկերացնում ես ինչքան եմ սիրում,
ինչքան եմ սիրում այս գործը։ Ու Փառք եմ Տեր Աստծուն, մեր Օծման յուղերը իրանք վաճառում են աշխատում եք ամենակարևորը։ Մենք անում ենք բիբլիեսկի պրինցիպներով ինգրեդիենտները, ոչ թե 100% անոնց իրանք մաքուր էկո են, իրանք այստեղ խիմիա չկա։ Մեր յուղերը առանց կասկածելու դա բոլորը կարան օգտագործեն, ու ոչ մի չունենա ոչ մի վատ հետևանք, ու դա անում ենք Աստծո Փառքի համար։ Ինչա սրա իմաստը, առաջինը, մենք շատ ենք ստանում չափից ավել, հազարավոր, այսպես կարելի ասել, հազարավոր աշխարհի տարբեր տեղերից վկայություններ, որտեղ մենք ոչ թե միայն սարքում ենք իմնա բիբլիեսկի պրինցիպներով, այլ մենք աղոթում ենք, օրհնում ենք մեր մարգարեական թիմով, մեր թիմով շատ ու բաց ենք թողնում ամեն յուղի վրա տիրոջ օրհնությունները, որ մարդիկ ստանան հրաշքներ, որ մարդիկ ստանան շատ մեծ պատասխաններ, ու մենք ունենք արդեն հազարավոր վկայություններ, որը ամբողջովին Փառք ենք տալի Աստծուն դրա համար, ժողովուրդ ջան։ Ինչ ենք անում այս յուղերը, պատրաստում ենք, այս յուղերը այո աշխարհի տարբեր տեղերից մեզ պատվերներ են տալիս, ու այս յուղերի իմնա գումարները օգտագործում ենք մեր ծառայության մեջ, մեր միսիայի մեջ։ Այս յուղերով մենք, այս ծրագումարներով մենք սարքում ենք շենքեր, մանկական շենքեր, սարքում ենք դպրոցներ, հիմա Հայի ջեմ շարնակում ենք սարքել մեր, պատրաստել, կառուցել մեր դպրոցը, և հիմա Կոլումբիայում էլ ունենք այնտեղ շինարարություն, շուտով պետք է գնամ այնտեղ։ Ինչ եմ ուզում ասել, այդ ամեն ինչը ծառայում Աստծո Փառքին։ Առաջինը, մարդիկ օրհնում են, մարդիկ վկայում են, մարդիկ գրում են Փառք Աստծո դրա համար, ես շատ եմ ուրախ եմ, դա ամենամեծ բանն է, չեք պատկերացնում, ես այնքան ուրախ եմ, որ դա էլ է ծառայություն։ Ու երկրորդը, իրանք առնելով այդ յուղերը, իրանք մեր հետ բաժին ունեն այն, ինչ որ անում ենք մեկ միսիայում, այն, ինչ որ անում ենք Աստծո Փառքի համար։ Ժողովուրդ ջան, մի խոսքով, Փառք Աստծո, հիմա վերենք փորձենք այս յուղը, այսի Օծման յուղ դուխի, Օծման յուղ պարֆյում, ես սկսել էի 6 ամիս առաջ, ու այսօր կարելի ասել կատարելագործել եմ դա, ու միացեք տեսնենք ինչ հոտ ունի։ Վաո, ժողովուրդ ջան, չեմ կարող բացատրել, ինչ մաքուր հոտ է, ինչ լավ հոտ է, այս անբացատրելի է, վաո, դու շատ եք ավ, վաո, վերջնա, մի խոսքով, աշխատում եմ հիմա սրա վրա, ինչու չէ, գիտեք, աշխարում ինչ տեսակ անիծված դուխիներ ասես վաճառում են, կարակ մտնենք YouTube, որտեղ էլ ուզում եք կարակ մտնել, կարող եք նայել, ոնց են սատանիստները անիծում այդ պարֆյումները, որ մարդիկ առնեն, փչեն, իրենց վրա փչեն, որոնք են անես գիտակ, իսկ մենք քրիստոնյաներս պետք է օրհնենք, այս որ ստացել եմ, այս պարֆյումը, դուք չեք պատկերացնում, մինչև սրա ստանալը, ամեն ինգրեդիենտի վրա մենք աղոթել ենք, մենք օրհնել ենք, որ ամեն մարդ այդ յուղը, թե քսի, թե իր բուժման համար, թե ինչ որ կապ չունի ինչի համար, որ ինքը լինի օրհնված, որ ինքը լինի այնքան օրհնված, ու ամենակարևորը, մենք ունենք պտուղներ, դա հենց այն բառեր չեն, այլ դա տեսնում ենք վկայությունները, լսում ենք վկայությունները, ու ամբողջ Փառք Աստծուն։ Այսինքն, ժողովուրդ ջան, Փառք Աստծուն, այս կիրակիք ծառայում մեր եկեղեցում, այստեղ Մարսելում շատ օրհնված ծառայություն ալինելու, եթե դու նայում ես ու հեռու չես, Մարսելին մոտիկ ես, բարի գալուստ այս կիրակի, ժամը 10:00-ից, շատ ուժեղ ծառայություն ենք ունենալու, խոսելու եմ այդ շատ կարևոր թեմա, շուտ, որ ինձ թվում է բոլորին է պետք դա լսել։ Այսպիսի բան է, ժողովուրդ ջան, ուրախ եմ, որ ինձ հետ եք, կարող եք կիսվել ձեր էջերում, թե ինչ եմ անում, շատ ուրախ եմ,
Պարքեմ տալի Աստծուն, որ Աստված տալիս հանրավություն, որ մենք դուրս գանք, ջարդենք այս կարելի ասել սահմանները, որ պետք է սենս լինի կամ սենս լինի, ոչ մի դար գրած չի, պետք է լինի Աստծու խոսքով, պետք է լինի ըստ Աստծու խոսքի համաձայն։ Օրհնում եմ բոլորի ջով